Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն այսօր առիթ է բաց չեր թողել մասնակցելու ԱԺ պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստին, որտեղ արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը դատաիրավական համակարգի բարեփոխումներն էր ներկայացնում։ Քոչարյանն ուղիղ հարցով դիմեց նախարարին. Մարտի 1-ի հետ այսօր փակվում ենք, թե բաց է։ Քոչարյանի վրդովմունքի պատճառն այն է, որ դեռևս նախորդ տարեվերջին քրեակատարողական ծառայության պետի պաշտոնում նշանակվել է Ամպակում Գրիգորյանը։ Գրիգորյանը մարտի 1-ի գործով իշխող պատգամավորի ընդգծմամբ կարևորագույն քննիչներից է եղել։ Երբ որ մեր գործընկերը նշանակում էր քրեակատարողական հիմնարկի տնօրեն Սերգեյ Ատոմյանը, մենք կտացում ենք, որ սկսում ենք բարեփոխումների մի հատ լայնացավալ գործընթաց։ Բայց երբ որ Ամպակում Գրիգորյանը նշանակվեց խորհրդական, իմ ոչ շատ մեծ զարմանք առաջացավ այն առումով, որ ես լինելով փաստավար խմբի անդամ, շատ լավ գիտեի քնչական խումբը ինչ գործնություն ածավալ մարտի 1-ի գործերով, եւ տվյալ քննիչը, որը Վահակ Հարությունյանի ամենակարևոր քննիչներից մեկն է եղել, միջոց Վահակ Հարությունյանը շարունակում է փախած մնալ հայաստանի սահմաններից դուրսը, քնչական խմբի ղեկավարը։ Պարոն Գրիգորյանը խորհրդականից դարձավ տեղական, հետո դարձավ արդեն տնօրեն արչության պետ, չէ՞, ծառայության ղեկավար։ Գրիգոր Մինասյանը հիմնավորումներ բերեց Գրիգորյանի նշանակման մասով։ Նրա խոսքով, եթե ցանկանում եք փորձառություն ունեցող մեկի, ապա դա լինելու է այսպես ասած նախկիններից։ Չի լինի գտնել զինվորական ծառայություն անցած, այսինքն պագոնավոր մարդ, որը չի աշխատել համակարգերում մինչև 2018 թվականը։ Ի նկատի ունեմ, այո, անփորձ մարդ, նորավարտ ուսանող կարելի է գտնել, բայց եթե դու ուզում ես գտնես փորձառու մարդ, նշանակում է այդ մարդը աշխատել է նաև մինչև 2018 թվական, եւ ես չեմ ուզի ամպագորգոր, այսպես ասած, խոստումներ անել, բայց կարող եմ ուղղակի ձեզ վստահեցնել, որ բա շատ անկաշար եւ սկզբունքային պետական ծառայող է իմ ընկալմամբ։ Մարտի 1-ի գործի քննությանը մասնակցած քննիչները պետք է մանրամասն ուսումնասիրվեն նշանակումներից առաջ, կարծում է Քոչարյանը։ Այն կադրային տեղաշարժերը, որոնք արժի որ ավելի մանրամասն ուսումնասիրվեն մինչև նշանակումները։ Գուցե արժի մյուս մեր ուժային կառույցների հետ համագործակցելով իմանանք, ովուն բարեկամն է, ով որտեղից եկավ։ Ես հիմա խոսում քնչական խմբի մասին, որի ղեկավարը Հայաստանից թռավ, երբ որ հասկացավ, որ 18 թվականին Հայաստանը բամփոխվեց։ Մարտի 1-ի հետը չի կարելի համարել փակված, եւ այնտեղ բոլորը պետք է իրանց մասով արդարացման ճանապարհ անցնեն։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցին վրդովեցրել է իշխող ուժի պատգամավորի իր խոսքով տարբերակված մոտեցումը։ Ես շատ զարմացած եմ, որ պարոն Անդրանիկ Քոչարյանը նոր է իմանում, որ այդպիսի մարդկանց նշանակում են, որովհետև այդ թվում նաև բացառապես միայն բանի Անդրանիկ Քոչարյանի ներկայացած ֆրակցիայի ուժերով տարբեր դատավորներ են նշանակվել, տարբեր պաշտոնների, տարբեր պաշտոնյաներ են նշանակվել, որոնց անցյալը մեղմ ասած, շատ մեղմ ասած, նու կանխավարկածը, հա, անմեղության կանխավարկած չխախտելու համար չասեմ, որ իրանք հանցագործներ են, բայց մութ անցյալ են ունեցել մարդիկ, ում չեն նշանակել, բանին չեն նշանակել, Ջանգիրյան Գագիկին չեն նշանակել, Վճռաբեկ Դատանի դատավորներ չեն նշանակել, բանի ԲԴԽ-ի անդամներ չեն նշանակել իրանց բացառապես միայն իրանց ձայներով։ Հնարավոր է Քոչարյանի շահագրգռվածությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ 2008 թվականի արյունալի իրադարձությունների դեպքում նա եղել է փաստահավաք խմբի անդամ։ Կարապետյանցը չի բացառում։ Մարդը նոր է իմացել, իսկ այսքան ժամանակ 18 թվականից հետո արդեն 6-րդ տարին ամենք խոսում ենք տարբեր նշանակումների մասին, թե ոստիկանների հետ կապված, թե դատախազների հետ կապված, թե ԲԴԽ անդամների հետ կապված, թե չգիտեմ, այս ամբողջ արդարադատության մեծ իմաստով արդարադատության համակարգի տարբեր նշանակումների հետ կապված, երբ դի ասեմ, որոնք նշանակվել են բացառապես միայն իրենց իրենց ձայներ տալու միջոցով։ Իսկ այդ ամեն ինչը պարոն Անդրանիկ Քոչարյանը չի տեսել։ Անդրանիկ Քոչարյանը եղել է քվեարկողներից մեկը, որովհետև եթե իրենց թիմից որևէ մեկը չքվեարկեր կամ դեմ քվեարկեր, այդ մարդիկ այդտեղ չէին հայտնվելու։ Ուշագրավ է, որ քրեակատարողական ծառայության ղեկավարները կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում բարևարկության փուլ չեն անցնում։ Սրա հետևանքով բաց է մնում հարցը, արդյոք նշանակված այս կամ այն պաշտոնյայի անցած ճանապարհում որևէ դիպված չկա, ինչը հնարավոր կասկած կարող է առաջացնել նրա առաջխաղացման համար։ Իրավապաշտպանը շեշտում է, միևնույն է, կառույցի բնութագիրը շատ դեպքերում որևէ նշանակություն չի ունենում։ Իսկ երբ մնացական Մարտիրոսյանին նշանակեցին բարևարկությունը, չգիտեմ, անցելա չի անցել, բայց այդ անցյալը ունեցող մարդուն փորձեցին նշանակել հակակոռուպցիոն դատարան, դա նշանակում է ինչ-որ մեկին հետաքրքրել, հա, կամ էլի բազմաթիվ դատավորների օրինակ, հա,
որտեվ ամենակնառուն դատավորների դեպքերա, ինչ որ մեկին, ինչ որ պաշտոնի նշանակելու համար, ինչ որ մեկը բանի տեղա դրել այդ ռեկոմենդացիաները, ոչ մի բանի տեղը չեն դրել։ Այսինքն զուտ ֆորմալ առումով կառույցը կա, աշխատանքը անում է, բայց որ չի օգտագործվում, պետք է ամեն ինչը։ Անպակում Գրիգորյանը քրեակատարողական ծառայության պետի պաշտոնում եկավ փոխարինելու Սերգեյ Ատոմյանին։ Վարչապետ Փաշինյանը նրան ազատել էր աշխատանքից նախորդ տարվա օգոստոսին, առանց որևէ մանրամասն հայտնելու։ Հանգամանքները պարզվեցին երկու ամիս առաջ, 2023 թվականի օգոստոսի 1-ին ԱԱՑ-ն Մեկուսարանից ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանին ԱԺԿ-նի հանձնաժողովի նիստերի դահլիճ տեղափոխելու ճանապարհին Տոնոյանը խնդրել էր ուղեկցողներին թույլ տալ կարճ ժամանակով տեսակցել մորը։ Ատոմյանը թույլատրել էր, ինչից հետո նա և տեսակցել հետ առնչություն ունեցող մի խումբ աշխատակիցներ ազատվել էին զբաղեցրած պաշտոններից։ Այս մասով Տոնոյանը դատարանից հայտարարություն էր հնչեցրել, հայտարարելով իրեն կարճատև մեկնման հնարավորություն տվել է դատարանը։